դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Վերջին հայտարարություններից եմ ուզում սկսել, որ Ալիևը ասեց, մենք ունեցել ենք որոշակի գաղտնի պայմանավորվածություն Նիկոլ Փաշինյանի հետ։ Երեկ էլ իրենց լրատվամիջոցներից մեկում մեկ այլ փաստ արձանագրվեց, որ էլի գաղտնի բանակցություններ է գնացել այն ժամանակվա Նիկոլ Փաշինյանի խորհրդականի, եւ Ադրբեջանի որոշ պաշտոնյաների միջև բանակցությունների թեման եւ պայմանավորվածությունների թեման Արցախն է։ Միանգամից հարցերը տան, ինչ է տեղի ունենում Արցախի շուրջ, ըստ ձեզ, ինչ պայմանավորվածություններ, ինչ ծրագիր է փորձարկում իրականացնել, սա պլան է, ծրագիր է, թե ավելի շատ, չգիտեմ, sense ոտքի վրա ինչ որ բան գործընթացներ են, եւ այս փուլում Թուրքիայի ակտիվությունը եւ հայտարարությունների, կատեգորիկ հայտարարությունների բանաշղթան ենք մենք տեսնում, դա ինչով ենք պայմանավորում, չեմ ասում, որ զորավարժություններ Նախիջևան, այդ փուլում իրենց արտգործնախարարի, վարչապետի հայտարարությունները եւ անգամ դրա մասին խոսվեց, որ զորք են թողել Նախիջևանում եւ գնացել են։ Իսկ Թուրքիայի ոտնձգությունները տարածաշրջանում հայտնի է։ Ինչ գործընթացներ են տեղի ունենում, կա ինչ-որ վտանգավոր եզրակից, թե ոչ։ Դա նոր չի, հիմա առիթ բազմիցս ունեցել եմ ասելու, որ Էրդողանն ու Պուտինը պայմանավորվածություններ ունենում են տարբեր տարածքներում կոնֆլիկտային իրավիճակներով եւ բախումներով եւ նստում են բանակցությունների ամեն տարածաշրջանի հետ կապված, լինի դա Սիրիայում, Լիբիայում կամ Կովկասում բան, ասենք նենցա որ ասենք քանի որ Ռուսաստանը առաջվա հզորությունը չունի, առիթ ունեցել եմ ասելու տարբեր լրատվամիջոցներում, Ռուսաստանը առաջվա հզորությունը չունի, որ Մարշալ Շապոշնիկովի պես գա հայտարարություններ անի երրորդ համաշխարհային պատերազմով սպառնաբան։ Դրա համար ասենք ինքը օրորի թույլացել է ու ավելի շատ է հաշվի նստում Թուրքիայի հետ ու եղել է նաև բան, ասենք դեպք 16 թվականին, որ երբ որ Դումայի երկու պատգամավոր դիմեցին Լենին-Քեմալ պայմանագիրը չեղալանելու, Պուտինի խոսնակ Պեսկովն էլ մերժեց, Լավրովն էլ մերժեց, ասացին, որ Կովկասի տարածաշրջանում հարաբերությունները Թուրքիայի հետ կարգավորող միակ պայմանագիրը դա է լավ կամ վատ ու մեզ նպատակահարմար չի, որ չեղալանանք։ Իսկ դա ասենք մեր ժողովրդի բնական է, որ լայն շերտերը չեն հասկանում, բայց քաղաքական գործիչների մի մասը տգետ չեն հասկանում, մի մասը հասկանում են, բայց սրիկային չեն ասում։ Ասենք Նախճեվանը միշտ էլ ավելի հեշտ է եղել, ավելի հարմար է եղել այդ տարածքը ազդագրելը, բայց այդ պայմանագիրը մեզ խոչընդոտել է, Ռուսաստանը թույլ չի տվել ու հերիք չի, որ մենք շահեկան կարենք լինենք այդ տարածքը վերցնելու համար Հայաստանի եւ անվտանգության համար դա ավելի ձեռնտու եւ շատ հարցերով։ Հիմա հերիք չի ռուսը մեզ չի թողել հենելով այդ պայմանագրից, այլև հիմա Էրդողանը Թուրքիան ինքը այնքան է հզորացել, որտեղ մի կողմից Թուրքիան հզորացել է, դա շատերը տեսնում են, բայց Ռուսաստանի թույլացումը կամ չեն տեսնում կամ չեն ուզում տեսնել ու ինքն է արդեն նախահարցակ դիրքեր զբաղեցնում, հանձինս Նախճեվանի տարածք մտնելու իմաստով։ Այսինքն տենդենսը կա ու նաև նա պահանջում է, որ բան անի, Ղարաբաղի տարածքի զիջումներ անի, դա ասենք ես արդեն երկար տարիներ է ու ինչքան Թուրքիայի դիրքերը ուժեղանում է միջազգային ասպարեզում, Ռուսաստանի դիրքերը թուլանում է, այնքան ճնշումը մեծանում է Ռուսաստանի վրա։ Ռուսաստանը լավ հասկանում է, որ ինքը ինչ որ պետք է մի զիջում անի ու դրա համար ինքը ասենք բնական է Ռուսաստանից եք խոսում, բայց այդ տպավորությունն է, որ որևէ երկիր հիմա չի կարող սանձել Թուրքիային։ Դուք կենտրոնացել եք Ռուսաստանի վրա ձեր բարի ավանդույթների համաձայն, բայց չէ, Թուրքիային ով որ կարա սանձահարի, նա եթե խնդիր ունեք սանձահարի։ Ասենք իսկ դա Միացյալ Նահանգներն է, իսկ Միացյալ Նահանգները չի սանձահարի։ Եթե նա ասում է մենք ՆԱՏՕ-ով դաշնակիցներ ենք, ստրատեգիական դաշնակիցներ ենք, Ռուսաստանը ասենք քո թշնամին է կամ հակառակորդն է ճանաչված պաշտոնապես, ասենք Ամերիկան ինչ պետք է ասի։ Օրինակ շատերը որ ասում են թող Ամերիկան վերցնի հարցը տա հայերին։ Եթե հայերը Ամերիկայի թշնամու դաշնակիցն են, ինքը ասենք հարցը վերցնի տա հայերին, որ լենինականից ռուսական բազան տանեն հարցում դնեն, դու մենակ դեբիլ է պես բան կանի։ Հայերն իրանց կարճկերկով գիտեն թե Ամերիկայի պես երկրին կարան խափեն, հա։ Այսինքն ուզում ասեմ Ռուսաստանը ով է որ կանխի նրան։ Նրան կանխողը Ամերիկան է։ Ուրիշ բան Ռուսաստանը կարող է Ամերիկայի հետ գնա լեզու գտնի, այդ դեպքում Ամերիկան կկանխի, իսկ եթե չի ուզում լեզու գտնի, իսկ Պուտինը 2007 թվականին հայտարարել է, որ ինքը Մյունխենում հայտարարեց, որ ինքը սառը պատերազմ է սկսում, թազե սառը պատերազմ։ Դե թող մի հատ է պարտվի։
Պրոստը ես զարմանում եմ, թե հայերը ինչի են համառորեն տենց ռուսին համարում ամենափրկիչ։ Իմիջիայլոց մի բան էլ ասեմ, մի պատմական էքսկուրս անեմ։ 1071 թվականին Մանասկերտի ճակատամարտն է տեղի ունեցել Բյուզանդիայի ու թուրքերի մեջ։ Ընդհանրապես Թուրքիայի այս տարածաշրջանը, այս մեծ տարածաշրջան էլի, այդ բանը մուտքը, որից հետո սկսվեց թուրքական տարի գերիշխող դոմինանտ դերը ու Բյուզանդիան գրավեց ի վերջո։ Եղել է 1071 թվականի Մանասկերտի ճակատամարտով ու հետարքիրը ստեղ այն չի որ թուրքերը Բյուզանդիային հաղթեցին թե չէ, այլ հայ ժողովրդի մտածելակերպի մասին է խոսքը, երբ որ հայ ժողովուրդը ընդունակ իր էլիտայի մասին է խոսքը, որտեղ շարքային ժողովուրդը բոլոր ազգերում էլ նույնն է, էլիտան ընդունակ չէր, պատկերացրեք Բյուզանդիան թուլանում էր, նա վերջի հաջողությունը ունեցավ 1018 թվականին Վասիլը, որ կարողացավ բուլղարական պետությունը գրավել։ Դրանից հետո սերբերը սկսեցին օգտվել անկախության դրոշ բարձրացրեցին, հասան իրանց պետության անկախությանը, մի քանի 100 տարի անկախ պետություն ունեցան։ Հիմա սա ինչի համար եմ ասում։ 1045 թվականին Անի թագավորությունը նվիրվում է Բյուզանդիայի կայսրությանը, համարելով հազարամյա կայսրությունը, որտեղ 1000 տարի է Բյուզանդիան, ասեք 300-ական թվերից 1000-ականներին 700 տարվա կայսրություն էր ու համարվում էր անպարտելի։ Հայ ժողովրդի էլիտան ընդունակ չէր ընկալելու, որ այդ կայսրությունը քաղաքակրթորեն մարում է, ինքը դեպի անկում է եթում։ 45 թվականին տալիս է Անի Բագրատունների թագավորությունը, 26 տարի հետո Մանասկերտում ջախջախվում է, դրանց կայսրը գերի անգնում թուրքերի։ Այսինքն մեր ժողովուրդը ընդունակ չեղավ 26 տարի հաշվել, թե ինքը ինչ կայսրության մաս է ուզում մտնի անվտանգություն ապահովելու համար։ Մեռնող կայսրության։ Գներեք ավարտեմ Ղարսի թագավոր Աշոտ Բագրատունին, որը 1065 թվականին նվիրեց իր Ղարսի փոքրիկ պետությունը Բյուզանդիային։ 6 տարի ընդունակ չեղավ հաշվելու։ Ճիշտ է, դրանից հետո Բյուզանդիան վրաց չկործանվեց վայրի բերումներով, ագրեսիվությամբ, մարմամբ, տեղատվություն, մակընթացություն սկզբունքով գործեց, բայց մեր ժողովուրդը ընդունակ չէր, ասենք, այսօր էլ նույնն է, Ռուսաստանը 1000 տարվա կայսրությունը նա իր պիկը ապրել է, ու ինքը մարման տենդենսով այդում ոնց որ Բյուզանդիան, նաև քաղաքակրթորեն է Բյուզանդիայի կրկնությունը։ Եվ իր քաղաքականությամբ է բուզա, ոչ միայն քաղաքակրթորեն, այլև նույնիսկ նրա դրոշն է բյուզանդական դրոշի երկգլխանի արծիվը։ Այսինքն նա իր մտածելակերպով, իր քաղաքակրթությամբ, իր մշակույթով, իր քաղաքականությամբ, ռազմական դաժե մտածելակերպով նույն Բյուզանդիային է կրկնում։ Ու այսօր մեր ժողովրդի էլիտան ընդունակ չի, իրան թվում է ոնց որ այն ժամանակ ասում է, որ 1453-ին Ստամբուլը պետք է գրավեին, ասում է դրա որ կարդաք բյուզանդագետներին, գրում են, ասում է գնում էին ասում զորավարները, զինվորներ չկային, կողքի գյուղերի շրջակայք, ասում են եկեք կռվենք Կոստանդնուպոլսի պաշտպանության համար, ասում ասում են չի, ասում են բացառված, ասում նենց էր համոզմունքը եղել, որ Ստամբուլի պարիսպները այն վաղ կկործանվեն, երբ որ աշխարհը կործանվի։ Ու ասում են տենց էլ պատասխանում էին մարդիկ, ասում են եթե մենակ այդ ժամանակ կկործանվի, իսկ եթե հիմա պետք է կործանվի, աշխարհի վերջն է, խի գնանք կռվենք։ Հիմա ուզեմ ասեմ նույն process-ը Ռուսաստանն ինքը օր-օրի տանուլ է տալիս, օր-օրի ես վախենում եմ, որ կարող է բոլոր քրիստոնյա երկրները ռուսական գոտուց դուրս գան, այսինքն ով է մնացել, Բելարուսիան է մնացել։ Բոլորը դուրս գան, մեկ էլ մենակ հայերը ռուսների հետ մնան, դաժե մտնեն դառնան պատկերացրեք Ռուսաստանում կարող գա մի վիճակ, Կրասնոդարի կրայում երևի մոտ 1 միլիոն հայ ապրում, չէ։ Պատկերացրեք ես հավատում եմ, որ կարող է ընդեղի հայերը հայտարեն Կրասնոդարի հայկական պետություն անունը, ոնց որ ժամանակին Կիլիկիայում հայերը ստեղծեցին Կիլիկիայի հայոց պետությունը։ Կրասնոդարում 1 միլիոն հայ այդ որ Ռուսաստանը փլուզվի, հայտարեն Կրասնոդարի հայկական պետություն, բայց Հայաստանը գնա իր էլիտայով մտնի Ռուսաստանի կազմ։ Կործանվելուց առաջ։ Ու դրա համար երբ որ ասում են հայերը, թուրքերը մեր թուրքերը հո հայերից Հայաստանը չեն գրավել։ Թուրքերը եկե գնացել են Բյուզանդիայի կայսրություն են գրավել, որի բաղկացուցիչներից մեկը եղել է Թրակիան, մեկը եղել է չգիտեմ, Բուլղարիան, մեկը եղել է Հայաստանը, որպես իրանք միավոր հայ ժողովրդի վրա չեն հարձակվել։ Հիմա նույնը մենք մտնենք Ռուսաստան, որ արևմուտքը գա գրավի ամբողջ Ռուսաստանը մասնատի, հետո ասենք իրանք մեր ճշտան են, եկան մեր երկիրը գրավի։ Ինչ է մեր երկիրը վաղուց ով գրավել է, ով պետք է նա գրավել է։ Շատ լավ։ Ինչ ներքաղաքական զարգացումներ եկա, տեսնում այս աշնանը, ամսի 8-ին հանրահավաք է սպասում, խոսում են ասի, որ հնարավոր է վաղը ձերբակալեն Գագիկ Ծառուկյանին, Նիկոլ Փաշինյանն էլ արդեն հողնախապատրաստեց նրա համար, որ կարանտին, կորոնավիրուս, իբրև թե նորից հիմա մեծ ծավալ է ստանում, պարզ է դառնում, որ եթե վտանգավոր մեծ հանրահավաք լինի, հնարավոր է գնա այլ քայլերի։ Համաձայն եք դրա, եթե համաձայն չեք եւ ինչ զարգացումներ եք տեսնում։ Ես վաղուց
արդեն 2 տարի է, հենց համոզմունք ունեմ ու հələ որևէ իրադարձություն կներեք, իրադարձություն չի եղել, որ ես իմ, ասենք, այդ քաղաքական մտածելակերպը հաշվարկը փոխեմ, այսինքն քանի որ Էրդողան-Պուտին համաձայնությունը կայացել որոշակի շրջաններ, առնվազն 2 շրջան հանձնելու, ես առիթ ունեցել եմ ասելու Լուկաշենկոն 18 նոյեմբերին հայտարարեց, ասեց Երևանում ես ու Պուտինը առաջարկեցինք Սերժին 2 շրջան, ինքը մերժեց ասելով անվտանգության հարցը։ Այս վերջերս ուրիշ տեղել եմ այս մասին ասել։ Ասում եմ մենք ասենք մենք զորք կմտցնենք խաղապահ այդ 2 շրջանը, ինքը ասեց չէ, չհասկացանք ինչի համար։ Ու սրա համար ես առիթ ունեցել եմ ասեմ, նրանք ոչ թե որոշեցին 2 շրջանը հանձնելու ծրագիրը փոխեն, այլ որոշեցին Սերժին փոխեն, ոչ թե ծրագիրը։ Ծրագիրը շարունակեն իրականացնել ավելի թույլ գործիչ բերելով ավելի հարմարվողական ու քաղաքական Հիմա դա են իրականացնում, այստեղ խնդիրը նա որ ներքին դիմադրությունը իրանք որտեղ նաև հասկանում են ռուսները, որ Ղարաբաղը այն գլխավոր փաստարկն է, որով կարողանում են Հայաստանին պայել հետամնաց, չգիտեմ, հակամարտկային, հակահումանիստական կայսրության, որը ձևավորվել է, ասենք 1500-1700 թվերին, ու իրանք քաղաքակրթական մակարդակը մարդու իրավունքները կլինի, չգիտեմ, ազատությունները կլինի, տնտեսական զարգացումը կլինի, գիտատեխնիկական բաները։ Իրավունքներ, ազատություն, ամեն ինչ իշխանապողությունից հետո ձեզ խոստացան ու տվել են։ Ով ասեց 90 թվականից եմ խոստացել, իմիջիալոց Ելցինից սկսած նույն Ռուսաստան Պուտինն էլ խոստացել։ Ազատ խոսում է Շանթ Հարությունյանը։ Ես իշքանը այն վաղտել էի խոսում, ասենք, ազատ, ուրիշ բան լրատվամիջոցները չէին կանչում, բայց ես բոլոր տեղերում ազատ խոսում եմ, ես ասեմ հիմա էլ չեն կանչում։ Հիմա էլ չեն կանչում, այդ եմ ասում, նենց որ մի ասեք, բայց ես ոնց հիմա խոսում եմ։ Բայց այդ լոզունգով ա եկել, չէ՞։ Ես ես մի բան ասեմ, 92 թվականից։ Այդ ձեր մատնանշած ուժերը եվրոպական, չգիտեմ, ես ինչ իրանք են։ Եվրոպա չի, Եվրոպայի հարցը չէ, հիմա սա դարել են կամ Եվրոպամետ կամ ռուսամետ, բայց իրականում իրանք կամակատարներ են եղել։ Ինչ տարբերություն։ Ես ասեմ 92 թվականին վերջին տելևիզորով հմեկով հեռուստատեսությամբ խոսացել եմ Տիգրան Հակոբյանը տնօրեն էր ու ինքից կանանված ես դու որպես նացիոնալիստ ես այդ ցեղակրոն նժդեհականը ասես դու որպես նացիոնալիստ ֆաշիստ ես ֆաշիստների համար քրեական տարել նույնիսկ իմ մուծած փողը հետ չտվեց ասիկա յուրացրեցին իմ փողի մի մասը ու Այտենց հետագայում Ալիկ Հարությունյանը երբ որ տնօրեն էր, ասում էին բողոքում են ընդդիմությանը էֆիր չի տալի հմեկը, ասում էր չէ, բոլորին տալիս ենք բացի մեկից, այդ մեկն էլ անունս չտվեց իհարկե, բայց դե ես էլ գիտեի, բոլորն էլ գիտեին, որ Դե հիմա շատ բան է փոխել, ոչ մեկը Ոչ, չէ, ես կներեք, ես վերջերս մի քանի ամիս առաջ զանգում եմ Պետրոսին Ղազարյանը, ասում եմ մի հատ կարամ կոմոդ հարցություն եմ, ասում ես երկու օր կասեմ։ Ես իհարկե գիտեի, որ մերժելու են։ Նույն ձևի մերժել են, բայց եթե հակառուսական իշխանությունը եկե իշխանության, հենց ինչ պետք է էֆիր տա։ Ինքը բերեմ Նավալնուն էֆիրա տալի հակառուսական Նավալնուն, հա, այսպես ընդդիմադիր Նավալնուն։ Հակառուսական շանթին Հայաստանում նորից էֆիր չեն տալի, ոնց որ Լևոնի ժամանակվանից Սերժի։ Ասեմ ինչի, նախ ես ձեզ ասեմ, Հայաստանում էլ կան ուժեր, որոնց ստե շրջանառվում են որպես հակառուսական ուժեր։ Իրականում նրանք հակառուսական ուժեր չեն։ Ես նույնիսկ հակառուսական, ես ասեմ, մի հատ լսեք, ես հակ ասեմ, ինչ եմ ասում։ Ես ասեմ նույնիսկ ես կամ Հայրիկյանը մենք հակառուսական ուժեր չենք։ Մենք ռուսական իմպերիալիզմի դեմ ուժեր ենք, ազգային ուժեր։ Բայց Հայաստանում կան ուժեր, որոնք ներկայացվում են որպես հակառուսական, իրանք իրականում ռուսները նրանց գնահատում են հակակրեմլյան ուժեր։ Հակակրեմլյանը դա խաղի կանոնների մեջ է։ Օրինակ Տիգրան Խզմալյանի, որ բացես կարդաս, որի շատ մտքերը ինձ համամիտ եմ իր հետ, որ բացեք կարդաք։ Համամիտ եք։ Հա, բա Լենին Քեմալը իրանք էլ են, չէ՞, պաշտպանում։ Չէ, մի հատ լսեք ասեմ։ Այդ մարդիկ համարվում են հակակրեմլյան ուժեր, այդ ձեր ասած հակառուսական բանը, որովհետև 90 Թե թուրքական Շարասյան։ Չէ, ռուս-թուրքական, այդ ռուս-թուրքական Շարասյունը համատեղ է գործում։ Ես ոչ Խզմալյանի մասին եմ ուզում կարծիք ասեմ, ոչ մյուս, բայց ես ձեզ ասում եմ, այդ տիպի մարդիկ կան, որոնք չեն համարվում հակառուսական Մոսկվայում, Կրեմլում համարվում են հակառուսական ուժեր, իսկ հակակրեմլյան ուժեր, իսկ ինչ են համարվում հակակրեմլյան։ Այդ մարդիկ ասում են, եթե Ռուսաստանում ուրիշ տիպի մարդիկ լինեն, ասեք դեմոկրատ, չգիտեմ ինչ, մենք նրանց հետ կհամագործակցենք։ Այսինքն նրանք ինչ քննադատություն որ անում են խաղի կանոնների մեջ Անգելա ջան, ես ուզում դուք բոլորը հասկանան, որտեղ երբ որ 6-րդ կետը Գորբաչովը հանեց, որ Ռուսաստանում Սովետում այլևս միակուսակցական չի լինելու, այնտեղ օրինակ Ժիրնովսկին էլ է համարվում հակակրեմլյան ուժ, բայց ինքը համագործակցում է, Զյուգանովն էլ է համարվում, հակակրեմլյան գործիչներ են համարվում, ժամանակին ստեղ ասենք Դավիթ Շանազարյանը, որ քննադատում են ռուսներին կամ նույն Բագրատյանը Իրանք ու հակառուսական չեն համարվում Մոսկվայում, իրանք համարվում են հակակրեմլյան, այսինքն այս մարդիկ ասում են մենք ուզում ենք Ռուսաստանում բարեփոխումներ լինեն, դեմոկրատները կան իշխանության, չեկիստին չեն ուզում։ Այն Խզմալյանը կլի, մյուսը կլի, այս մարդիկ
Իսկ մենք ասում ենք Հայաստանը պետք է անկախ լինի, անկախ ինքը որոշի։ Շեղվեցինք թեմային։ Չենք շեղվում, սա կարևոր թեմա է։ Սա ինչի համար եմ ասում։ Ռուսները իրանք էլ են ստեղ այդ խաղի կանոնը պահում, որովհետեւ ոնց որ Գասպարովն է, ընդ որ նա հակառուսական ուժ չի Գասպարովը կամ Կասյանովը կամ այն Նավալնին։ Նավալին ասում են նացիոնալիստ ֆաշիստի մեկն է։ Նրանք նույն թվում եւ Հայաստանում կա նման հակակրեմլյան ուժեր, որոնք ասում են թե չեկիստ Պուտինի հետ է գա խոսքի Յավլիսկի։ Ու դա ռուսական դեմոկրատիայի ձերացած մարդու իրավունքների ու քաղաքական գործունեության համար դաշտ է տրված, դեմոկրատիան դե բազմակուսակցությունն է։ Մենք այս ուժերից է ձերացած Արման Բաբաջանյանը կլի կամ Տիգրան Խզմալյանը կամ ուսը տարբեր ենք, ընկեր։ Մենք ասում ենք ռուսին ուզում անի, ուզում ֆաշիստ չեկիստելի, ուզում չելի։ Մենք ուզում ենք մեր անկախ Հայաստանի շահերը պաշտպանենք եւ եթե Լենին Քեմալ այսինքն երկու հատ երրորդ պետություններ բռնակիցել են Հայաստանը, նրանք մեզ թշնամի են։ Ռուսաստանն էլ է մեզի թշնամի, Թուրքիան էլ է մեզ թշնամի։ Իրանք կփոխեն իրանց քաղաքականությունը գործնականում։ Նոր մենք կհամարենք, որ կարելի է իրանց հետ հարաբերվել, տեսնել ինչեր են առաջարկում, դաշնակցային է նրանց առաջարկը, թե նորից թշնամական։ Բայց Հայաստանում շատ ուժեր, որոնք այսօր մատուցվում են որպես հակառուսական, նրանք իրականում Կրեմլի ընդդիմադիր խաղի կանոններով առաջնորդվող գործիչներ են։ Ու սա պետք է մեր ժողովուրդը տարբերի։ Սա ձեզի նաև ասում եմ, Անժելա ջան, որ չասեք իրանք այս ուժերը սենց են հակառուսական են կամ պրոտու։ Հետո ես ձեզ ասեմ, հիմա կամ այդ թուրք-ռուսական հարաբերություններին։ Այսօր երբ որ խոսում են թե հայ գրականության, չգիտեք լսում ինձ։ Լսում եմ։ Ներվում եք, որտեղ այսօր երբ որ խոսում են, այսօր երբ որ խոսում են գրականությունը, չգիտեմ, նարեկացին են հանում, էս են հանում, են հանում։ Կարան մարդիկ ու որ հետարքիր է, այդանին 14 թվի դադրանում ես դա հայտարարել եմ։ Ասում են, որ գարու է ժամանակ Էրդողանն է որոշելու Հայաստանի գրականության գրքերում Շիրազ տպվելվա թե չէ։ Ասել եք ժամանակին։ 14 թվին կարան մարդիկ այդան իմ դադրանի հերթական, որովհետև ես չեմ ընկնի մանգամ թազա դնեմ, բայց ով կասկածում այն խոսքին, դու այդ մանգա սաղ նայի այդ դադերը։ Չի եք դες բան ասում։ Որովհետև նույն Լենին Քեմալ պայմանագրում կա 8-րդ հոդվածը, որտեղ գրած է, որ ոչ միայն կողմերը պարտավորվում են արգել են այս իրանց տարածքում խմբերի, կազմակերպությունների, խմբավորումների գործունեությունը, որոնք հավակնում են մյուս պետության կառավարության կամ տարածքի մի մասի կառավարելու հավակնություն ունեն, այլև պայքարելու կոչեր են անում։ Իսկ երբ որ Շիրազը ասում է Մասիսը մերն է, էսա էն է, դա դիտվում է պայքարի հրահրանք։ Եվ ոչ միայն, իմիջիայլոց ես ասեմ, 20 թվականից մինչև 52 թիվը 52 թիվ մինչև Թուրքիայի ՆԱՏՕ մտնելը հայ գրականության մեջ ոչ Ռաֆայել Պատկանյան կար, ոչ Ռաֆի կար, այդ ազգագրական երկու մեծ գործիչները, մեկը բանաստեղծ, մեկը պատմավիպասան, որոնք հրահրեցին ընդհանրապես հայ ազգային պայքարը։ Իրանք արգելված էին մինչև 52 թիվը։ Նույն թվում եւ Չարենցի Եսի Մանուշ Հայաստանի բանը, որ մենք վերագրում ենք Ստալին, ինչ էլ է սովետական քաղաքականություն էր։ Երբ որ 52 թվին Թուրքիան մտավ ՆԱՏՕ, այնտեղ նաեւ պետքա մարդիկ վեկալ են դու կարդան։ Վեկալը ոնց է, վեք սովետական գիրք եմ ասում, չեմ ասում ամերիկան կամ չգիտեմ ասեք ջուդական, սորոսական։ Սովետի գրքում գրած է, ասում է 39 թվին սովետը նոտա տվեց, ասեց ձեր տարածքում հավաքվել են Ճապոնիայից, չգիտեմ, Եվրոպայից նացիոնալիստներ, որոնք հակակոմունիստական ելույթներ ունեն, սեմինար են կազմակերպել երրորդյա։ Ասում է սրանք ասին մեր մոտ դեմոկրատիա է։ Մենք չենք կարա, բայց գործողություն չկա ձեր դեմ։ Բայց ասում եմ, մի բան կանենք։ Ասում եմ, այդ հյուրանոցի այդ տարածքում կոմպլեքս սարքին, կաֆեում խման նման սարքին բանանին, չեպի արին, ես սովետական գրքում եմ կարդացել։ Ու այսինքն համաձայնությունը պահեցին, որտեղ ինքը ասում է, այդ 52 թվին երբ որ ՆԱՏՕ մտավ, ռուսները ասին պայմանագրից դուրս եք գալի Լենին Քեմալը, ասին չէ։ Բասին հակակոմունիստական ասին մեր մոտ դեմոկրատիա, ասին դելա, մեր մոտ էլ է դեմոկրատիա։ Սկսան կներեք, բա մինչև 50 պատերազմի ժամանակ որ հայրենասիրություն էին ուզում, քարոզեին Հիտլերյան Գերմանիայի դեմ։ Այդ ինչ էին սա պատմավեպերը Պարսկաստանի դեմ ուղված կամ Դավիթ Բեկ կինո Պարսկաստանի դեմ էր։ Մի հատ հակաթուրքական process չկար, որտեղ պատերազմի դաշնակից էին իրար հետ։ Թուրքիան Անգլիայի հետ, այդ մասն էլ կարամ խոսամ ոնց ա եղել, որ սրից ասում են Թուրքիան Գերմանիայի դաշնակիցներ, ոչ, մի մասը տգետ են չեն իմանում, մի մասը սրիկային խաբում են։ Իրանք դաշնակից են եղել Թուրքիան Անգլիայի հետ, Ամերիկայի հետ եւ վերջում է Ռուսաստանը, Սովետը միացավ այդ նույն կոալիցիային։ Ու մինչև 52 դրա համար Թուրքիայի դեմ ոչ մի քարոզություն չէին անում։ 52 թվին երբ որ ասեմ մտավ ՆԱՏՕ, նոր ասենք Սերո Խանզադյանը Բեկալավ գրեց Մխիթար Սպարապետը, մինչև այդ Դավիթ Բեկը Պարսկաստանի դեմ էր այդ կինոն էին հանում։ Հետո Խաչիկ Դաշտենցը գրեց բանը, Ռանշպարների, այսինքն հակաթուրքական քարոզությունը գնաց, որտեղ
Սովետը պատասխանեց Թուրքիային, ասեց ոնց դու ես քարոզում դեմոկրատիայի իբր, ոչ թե դու ես քարոզում, այլ դեմոկրատիա մեր մոտ էլ է դեմոկրատիա։ Հիմա այսօր Նիկոլի օրոք գտել են մի հատ թույլ, ասեցի չէ, դրել են թույլ գործից ոչ միայն Ղարաբաղի հարցով, այլ Հայաստանի հարցերը վերջնական լուծելու Թուրքիայի հետ Լենին Քեմալի շրջանակում, որ կամ այսօր կարծում եմ Բաղրամյանը ասում է եկող տարի 100 տարի լրանում է պայմանագրի, ոչ, դա էլ է խաբեությունը, այդտեղ անժամկետ է այդ պայմանագիրը։ Ու այդ մարդիկ ասեմ 4 տարի առաջ են ասել, որ մեզ այդ պայմանագիրը ձեռնտու է։ Այդ Թուրքիան կարող է վերկենա ասի դու խախտել ես պայմանագիրը կամ Հայաստանը խախտել է, դու տեր ես կայնում խախտված Ղարաբաղի վրով։ Ռուսները լապալ-տապալ վիզա դրել, որ չէ, այդ պայմանագրին տեր կանգնի։ Դրա համար իրանք ինչ են արել։ Սրտից նարեկացին բանը մեջտեղից հանում են։ Հետո որ իրանք դրածո Նիկոլին գցեն որպես ապազգային ուժ բերեն մեկին, նարեկացին բանը բերեն, բայց Ռաֆին կամ Շիրազը չմցել են արդեն։ Ժողովուրդը ասում է, դե հենա ինչ եք ուզում։ Այնա այս կամը վերականգնեցին։ Այդ իսա քաղաքական տեխնոլոգիա է, որ ասենք